Տիկին Նանա, դուք հեղափոխությունից հետո հանդիպել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ ձեր որդու մահվան հանգամանքների վերաբերյալ ձեր տեսակետներն եք ներկայացրել։ Խնդրեմ ասացեք, երբ էր այդ հանդիպումը եւ դրանից հետո ինչ արդյունքներ են գրանցվել։ Քննության մեջ որևէ առաջընթաց եղել է Վալերի Մուրադյանի մահվան հանգամանքների բացահայտման։ Ես ասեմ, որ կոնկրետ օրը չեմ հիշում, երբ էր ընդունել, լրատվական կայքերով կա դրած օրը, բայց ասեմ, այդ ժամանակ շատ կարճ հատկեր չենք ներկայացրել մեր գործերը, կարճ ասել ենք, որ ոչինչ չի արվել, այսքան տարի պտտացրել են մեր գործերը։ Փաշինյանը խոստացավ, որ կհանձնարարի, այսինքն ոչ թե կհանձնարարի, ասեց ես կհետևեմ, որ ձեր գործերին բացահայտում տան, վերանայեն, վերաբացեն, բայց ասեց ես իրավասություն չունեմ քննչականին, ինչ որ ցուցումներ տամ կամ հանձնարարություններ տամ, իրանք պետք է բացահայտեն ձեր երեխեքի գործերը, բայց ասեց եթե ոչինչ չանեն, գործը կտեղափոխենք ԱԱԾ, թող ԱԱԾ-ն զբաղվի։ Մի խոսքով այսքան ժամանակ անց դեռ ոչինչ չեն արել, ասեմ, հա, գործս կասեցումից հանեցին, դատարանով, դատավորը որոշեց, առաջի անգամ, որ դատավորի որոշումով առաջին ատյանի դատավորը որոշեց, որ այո, գործը պետք է կասեցումից հանվի եւ վերսկսվի, բայց ընդամենը այդքանը, ես ասեմ, էսի առաջի անգամ չի, որ իմ գործը կասեցումից հանվել է, սա արդեն երրորդ փուլն է, երրորդ անգամն է կասեցում են, կասեցումից հանում են, բայց դրանից հետո ոչինչ չի արվել։ Հիմա ես տեղեկացանք մենք լրատվական կայքերից, որ մեր գործերը, 5 ծնողից գործերը վերաբացում են։ Նախ ասեմ, որ 5 ծնողս ներկայացնում են այս մեր 5 ծնողներին, որ բողոքում ենք տարիներ շարունակ այս կառավարության շենքի մոտ, նախագահականի մոտ եւ բոլոր այս կառավարական շենքերի մոտ, ոչինչ այս մեր 5-ինս, բայց չի վերցվել այդ գործերը, 5-ից գործերը չի, առանձնացրել են մեր ընդամենը 2-ից գործը, Օհանջանյան Տիգրանի եւ Վալերի Մուրադյանի գործը, իմ տղայի, իբր թե վերաբացել են եւ այդ հասարակական կազմակերպությունների հետ միասին պետք է բան անեն, քննարկեն։ Վերջերս համաձայնագիր ստորագրվեց քննչական կոմիտեի։ Այո, բայց ասեմ, ես չեմ հավատում այս բաներին, չգիտեմ էս ինչ են ուզում անեն, չգիտեմ չեմ հասկանում, ինչի համար, որովհետև այս զուգահեռ քննչական կոմիտեի քննիչը կանչել է ինձ եւ փաստաբանից միասին գնացել ենք իր մոտ, ասում է 9 տարի անց, եթե ի սկզբանե իրեղեն ապացույցները ոչնչացվել է, ժամանակին փորձաքննությունները չի կատարվել, ես այս գործը սարքել են շիլաշփոթ, ես ոնց այս գործը բացահայտեմ, ոնց այս գործը քննեմ։ Ես էլ ճիշտն ասած ասացի, եթե չեք կարա քննեք, հրաժարվեք, բայց չեք վերցրեք, գրա որ հրաժարվեք, որ այս գործը շիլաշփոթ են սարքել, հրաժարվում եմ այս գործից։ Ասեց չէ, տիկին Նանա, ես չեմ բարանի, ես գործը վրիցես չեմ քցի, ես կանեմ։ Այսինքն անելը ո՞րն է, եթե դու ասում ես ի սկզբանե սաղ ոչնչացրել են, վերացրել են, չկա, չես կարա անես։ Այս 9 տարի նորից դու ինձ հիմա էլ դու ինձ ֆռսնես, քաշես, չլչլես, 9 տարի նորից այս քրեական գործը, միջև մենք էլ մեռնենք, գնանք պրծնեն մեզանից։ Հիմա այսինքն նույնիսկ հեղափոխությունը ձեզ մոտ լիակատար հույս չի առաջացրել, հա, ճիշտ ենք հասկանում։ Ես ձեզ ասեմ, մենք Փաշինյանից շատ մեծ սպասումներ ունեինք եւ դեռ ունենք։ Մենք հիմա Նայիրի Սարգսյանը մինչև էս հավաքվելը, Նայիրի Սարգսյանին խնդրեցինք իջավ ներքև, ասեցինք, որ մենք ուզում ենք Փաշինյանի հետ հանդիպում, որովհետեւ այս էլ արդեն երրորդ շաբաթն է, մենք ասում ենք, իրանք ասում են հա, կկազմակերպենք։ Նոր իջավ, ասեց հա, Փաշինյանը ձեզ ընդունելու է, բայց հիմա Հայկ Գրիգորյանի քննչական կոմիտեի նախագահի հետ բանանի, մի հատ իմանա ինչ է ասում, ինչ է պատասխանում, ինչ են արել, նոր ձեզ ընդունի։ Ես էլ ասում եմ ոչ, չէ, ասես Հայկ Գրիգորյանը ձեզ կընդունի, ասեցինք մեզ պետք չի Հայկ Գրիգորյանը ընդունի մեզ։ Մենք ուզում ենք հիմա, պահանջում ենք Հայկ Գրիգորյանը, այդ հանձնաժողովի Կրկաշարյանը, թող բոլորը ներկա լինեն վարչապետի մոտ, Նիկոլ Փաշինյանի մոտ եւ մեզ ընդունի այդ ժամանակ, նստենք միասին քննարկենք, մենք հələ ուզում ենք իմանանք Նիկոլ Փաշինյանին իրանք ինչ ձևով են ներկայացնում մեր քրեական գործերը, որովհետև մենք շատ մեծ կասկածներ ունենք, որ իրանք ինչ-որ ճիշտ ձևով ներկայացնում են։ Մենք էլ ներկա լինենք, եւ այդ Հայկ Գրիգորյանը, եւ Կրկաշարյանը, եւ ովքեր ուզում են այս բարձրաստիճանների զինվորական գործերով, թող ներկա լինեն, նստենք քննարկենք եւ քննիչը թող լինի, վերջապես այս գործերը, եթե ի սկզբանե քննիչն է կոչկել, ուրեմն ես պահանջում եմ, այս քանի տարի շարունակ ես պահանջում եմ
Առաջին քննիչ Արման Ապրեսյանն է այս իրեղեն ապացույցները ոչնչացրել իրանց ասելով ըստ քրեական գործի, թող բերեն իրան դատեն, թող իրան դատեն։ Տիկին Մուրադյան, հիմա պարոն վարչապետը ձեզ ընդունելու է, չի ընդունելու այդ պահով դուք նորություն ունեք, այսինքն կոնկրետ օր որոշված է։ Հենց նոր չէ, կոնկրետ օրը դեռ որոշված չի, Նայիրի Սարգսյանը իջավ ներքև, ասեց, որ անպայման ձեզ ընդունելու է, բայց մի հատ տեսնենք Հայկ Գրիգորյանը ինչ է ներկայացնում, ինչ է տեղեկացնում իրան, ինչ են արել, ինչ չեն արել, բայց ասեմ, որ ոչինչ չեն արել։ Ոչ մի բան, այս որ գործերը իբր վերաբացել են, ոչ մի բան չեն անում իրանք։ Վերաբացել են, բայց էդ եմ ուզում ասեմ, զուգահեռ դրան քննիչը ինձ կանչում, ասում ոչ մի բան չեք կարող անենք։ Այսինքն ինչ է նշանակում։ Եթե չկա իրեղեն ապացույց, ինչի չկա։ Բա բերեք պատժեք դրան։ Ես գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին էլ այն ժամանակ Ժաննա Ալեքսանյանի հետ, որ բարձրացել եմ գլխավոր դատախազը ընդունել, Ժաննա Ալեքսանյանն էլ հարց տվեց։ Ես բողոքում եմ այդ քննիչի դեմ հիմա բողոքում եմ, թող պատասխանատվության ենթարկեն։ Օրենքի ողջ խստությամբ իր շնորհիվ, իր մեղքով, իր այդ կոտրած թաթով ինքը այս ամբողջ քրեական գործը կեղծել է, կոծկել է, իրեղեն ապացույցները ոչնչացրել է։ Չկա, ամեն ինչը փակուղի է տարել այս գործը։ Ուրեմն հանցագործի տեղը ինքը պիտի պատժվի, ինքը պիտի պատասխան տա, բայց ես չեմ կարծում իրանք ոչինչ էլ չգիտեն, գոյություն ունի երկու քրեական գործ։ Մեկը ի սկզբանե որ կազմում են այդ քրեական գործը դեպքի վայրից, այդ ամբողջը անում են, որպեսզի մեղադրյալներից, հանցագործներից փողերը վերցնեն, գործը փակեն, իսկ գոյություն ունի երկրորդ գործը, որ սենց ծնողների աչքերին թոս փչեն։ Տիկին Նանա, ինչ եք կարծում, ինչու մեկ տարի իշխանությունը Հայաստանում փոխվել է։ Այն ժամանակ դուք ասում էիք, որ այդ իշխանությանը ձեռնտու չէ բացահայտել ձեր որդիների մահվան հանգամանքները։ Հիմա ինչ խանգարող հանգամանքներ կան, բացի, այսինքն քաղաքական կամքի բացակայություն կա, թե ոչ, դուք իհարկե պնդում եք անում, որ իրեղեն ապացույցներ են ոչնչացվել, հանցագործություններ նախկինում կատարել քննչական մարմինները եւ այսինքն պատճառը։ Ես դրա պատասխանը բազմիցս ասել եմ, բազմիցս եւ հիմա էլ եմ ասում, որովհետեւ այս նախկին իշխանությունների գլուխն է պոկվել, այն ոնց որ Սերժ Սարգսյանը ասում էր ձուկը գլխից է հոտում, հա, գլուխը պոկվել է, բայց ամբողջ ողնաշարը համակարգը ներկա են այնտեղ, ովքեր որ մեր երեխեքի գործերը փակել են, կոծկել են, հիմա աշխատում են քննչականում եւ այդ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը այն ժամանակ որտեղ էր նստած, Օհանյանի կողքն էր նստած, Օհանյանի աջ թևներ, Օհանյանի տեղակալներ, ինքը տեղյակ չի ինչա կատարվում։ Այս գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը այն ժամանակվա մեր երեխեքի գործը կոծկողներից մեկն ա եղել, որտեղից բացահայտվի։ Եթե իրանք բոլորը նստած են, մինչև այս հին համակարգը լրիվ չմաքրեն, չվերացնեն, եթե իրանք են փակել, փողեր են վերցրել, փողեր են աշխատել, որովհետև բոլորս էլ շատ լավ գիտենք, այս զինվորական գործերի վրա իրանք ինչ փողեր են աշխատում։ Զինվորական այս սպանությունների վրա, որպեսզի կոծկեն, փակեն այս գործերը, իրանք լավ փողեր են վերցնում այդ աֆիցերներից, այդ իրանց չաստ նայողներից եւ ովքեր որ այս երեխեքի սպանությունները անում են։ Որովհետև ես համոզված եմ, որ իմ տղային սպանել է աֆիցերը, այդ զինվորներն էլ մնացած գործողությունն են արել, որ տարել են արդեն դեպքի վայրը, կախել են, որ իրանց հետքերը, իրանց արածները կորցնեն իբր թե իմիտացիա անեն, որ գնացել է ինքնասպան ա եղել։ Ոչ մի բան էլ չի արվի, ոչ մի գործ էլ չի բացահայտվի, քանի այդ վիժվածքները հիմա նստած են։ Իրանք են այս գործերը կոծկել, Յուրա Բադալյանը, առաջինը քննչականի Յուրա Բադալյանը, երբ որ բերում են զինվորին մորգը, որ դիահերձում անեն, իրանց երեխեքին դիահերձեն այտենց։ Յուրա Բադալյանի երեխուն իր դեմը դիահերձեն, էլ բան չեմ ասում։ Յուրա Բադալյանը, եթե իմ երեխու գործը հեքիաթը գրել ա, տվե փակել ա։ Հիմա ինքը նստած աշխատում ա, ինքը կբացի, ինքը իր այդ կոտրած ձեռով կմցնի, իր աչքը հանի։